Հաջորդ հարցի համար Աննա Մկրտչյան, լրություն դահլիճում։ Հարգելի հայրենակիցներ, կառավարության ծրագիր կոչվող այս ձևական փաստաթղթին, որը բովանդակային առումով ոչ մի կապ չունի կառավարության ծրագրի հետ, կանրադառնամ իհարկե ելույթումս, բայց շատ կոնկրետ հիշեցումներ կան, որոնք խիստ պարտադիր են հիմա անելու համար։ Հիմա ազգային ժողովի ամբիոնին կանգնած անձնավորությունը ոչ վաղ անցյալում, կհիշեք հաստատ, հայտարարել էր, որ ինքը Ադրբեջանի ղեկավարության և ներքաղաքական իրականության մասին այնպիսի տվյալներ և տեղեկատվություն ունի, որ ցանկացած պահին, երբ ցանկանա, կարող է պայթեցնել Ադրբեջանի ներքաղաքական իրականությունը և ընդհանրապես ներքաղաքական իրավիճակը։ Ուզում եմ փաստել, որ այդ ահաբեկիչ Ալիևը, զավթելով Արցախի 75%-ը, խաթարելով Հայաստանի անվտանգային ամբողջ համակարգը, հայտարելով, որ Երևանն էլ, Սևանն էլ, ամեն ինչն իրենցն է եւ Հայաստանի իշխանությունները խելոք ու սուսուփուս կստորագրեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հավաստող փաստաթուղթ, մեր կողմից որևէ արձագանք չկա եւ այս անձնավորությունը շարունակում է սпасել չգիտես ինչին, որպիսի պայթեցնի այդ Ալիևյան կլանի ղեկավարած իշխանությունը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ իհարկե որևէ կերպ հնարավորություն ընձեռված չի տեսնելու են իրականությունը, որը հիմա կա այս դահլիճում, ուզում եմ ձեզ դրա մասին պատմել, հիմա այս անձնավորությունը իր հետ դահլիճ է բերել ախրանիկներ, որոնք երբևէ ազգային ժողով չեն մտել, լրություն դահլիճում, ուրեմն Տիկին Մկրտչյան, ես ձեզ նախազգուշացնում եմ, ճշմարտությունը այդ կապիտուլյանտների կողմից ձայնը տեղ մի լսել։ Անջատեք Տիկին Մկրտչյանի։ Հիմա անջատեք Տիկին Մկրտչյանի բարձրախոսը։ Դա ձեր կապիտուլյանտ Հրաչյա Հակոբյան, նախազգուշացում, հաջորդ անգամ ձեզ դուրս կհրավիրեմ։ Լրություն, պարոն Սուքեսյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե ճիշտ եք գտնում, կարող եք արձագանքել։ Եթե ոչ, ինձ ուղված հարց չի հնչել, այնպես որ արձագանքելու անհրաժեշտություն չունի։ Շնորհակալություն, լրություն։ Տիգրան Աբրահամյան, խնդրեմ հաջորդ հարցի համար։ Պարոն Եղուան, նախազգուշացում։ Բաքոյան, Տիկին Մկրտչյան, լրություն դահլիճում։ Տիկին Մկրտչյան, մի ստիպեք ձեզ զրկեմ խոսքի իրավունքից այսօրվա, դուք հարց չեիք տալիս, դուք սադրում էիք, ես տենց ճիշտ գտա, լրություն, Տիկին Մկրտչյան, վերջին անգամ եմ զգուշացնում, խնդրում եմ ձեզ, մի ստիպեք, վերջացրեք, ես մեկ նիստի ընթացքում խոսելու իրավունքից զրկում եմ ձեզ և դուրս կհրավիրեմ։ Շնորհակալություն, հաջորդը Տիգրան Աբրահամյան, խնդրեմ պարոն Աբրահամյան, միացեք պարոն Աբրահամյանի բարձրախոսը։ Նախ առաջինը կուզենայի լսել ձեր վերաբերմունքը, ձեր թիմակիցների կողմից հնչող այս ռեպլիկների վերաբերյալ։ Երկրորդը, մեկնաբանեք ձեր հայտարարությունները առայն, որ նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթղթից հետո նոյեմբերի 9-ի փաստաթղթով չնախատեսված տարածքներ հանձնվեցին Ադրբեջանին։ Դե ռազմական գործողությունների ընթացքում կորցած տարածքները այլ կարգավիճակ ունեին, նոյեմբերի 9-ի փաստաթղթով հանձնվող տարածքները՝ Կարվաճառի շրջան, Ակնայի շրջան, Քաշաթաղ, դրանք ունեին լրիվ կարգավիճակ, բայց դրանից հետո մենք ունեցանք նաև այլ շրջաների հանձնում, օրինակ Արցախի Հանրապետության խցաբերդին թաղերի այդ գյուղերի հանձնումը, որոնք նախատեսված չէին փաստաթղթով, դրանից հետո ունեցանք Կովսականի և Սանասարի մի մասի հանձնումը, որը ևս նախատեսված չէր, հետագայում դուք և ձեր տարբեր գործընկերներ, թիմակիցներ նշեցին, որ եղել է պատերազմի վտանգ և այդ վտանգը կանխելու և նոր պատերազմ թույլ չտալու համար ստիպված է եղել գնալու զիջումների։ Հիմա հարցս հետևյալն է, արդյոք Հայաստանում կամ Արցախում ապրող մեր հայրենակիցները կարող են ենթադրել, որ հաջորդ իսկ պատերազմի վտանգի պայմաններում պատերազմը կանխելու կամ վերսկսումը թույլ չտալու համար Հայաստանի կամ Արցախի տարածքներից կարող են նոր շրջաններ հանձնվել։
թիմակիցների արձագանքի վերաբերյալ ասեմ, որ իմ կարծիքով բավականին զուսպ են արձագանքում, ես կասեի նույնիսկ մեղմ են արձագանքում, ինչ վերաբերվում է ձեր ասացին, եթե լրություն դալիճում, եթե Տիկին Մկրտչյան, ես ձեզ պարոն վարչապետ, ներեգություն, ես հեռացնում եմ ձեզ նիստերի դահլիճից, տվյալ օրվա միջև ավարտը, խնդրում եմ լքեք դահլիճը, այլապես ես ստիպված կլինեմ անվտանգության աշխատակիցներին խնդրել, որ ձեզ հեռացնեն դահլիճից։ Ես խնդրում եմ հեռացեք դահլիճից։ Թող պատասխանեմ, թող։ Պարոն վարչապետ, մի վարկյան, հեռացեք դահլիճից։ Ես խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին Տիկին Մկրտչյանին ուղեկցել դուրս։ Կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածին համապատասխան։ Տիկին Մկրտչյանը 4-րդ կետի համաձայն հեռացվում է դահլիճից, հանգստեք պարոն վարչապետ, հեռացվում է դահլիճից, ոչ, ես մի քանի անգամ խնդրել եմ, հորդորել եմ, հիմա Տիկին Մկրտչյանին խնդրում եմ դուրս գալ, այդ հետո կքննարկենք ես ինչ կարամ, ընդմիջում 20 րոպե։